Կորիզի մասին իմացա հենց իր ստեղծման առաջին տարվանից 2021 թվականին։ Արդեն 5 տարի ես մասնակցում եմ Կորիզի մրցույթներին, Կորիզ առարկայական եւ Կորիզ մաթեմատիկա մրցույթներին։ Նաեւ Կորիզ խաղի մրցույթներին նույնպես մասնակցում եմ։ Անցած տարի ես մասնակցեցի Կորիզ ֆիզմատ Թելսել մրցույթին, մաթեմատիկական։ Երկու փուլ էր, առաջի փուլը օնլայն էր, հարցերն ավելի հեշտ էին, երկրորդ փուլի մրցույթի հարցերին պատրաստվել եմ Կորիզ խաղի միջոցով։ Նախորդ տարի, երբ ես մասնակցեցի Կորիզի մրցույթին, հաղթեցի հեռախոս եւ գրավեցի երրորդ տեղը։ Անդադ ստուգում էի Կորիզի կայքը, երբ լինեն արդեն այդ լավագույն տասնյակը, հետո տեսա եւ իմ անունը նույնպես կար։ Եթե ես հանկարծ հաղթեմ, շատ կուրախանամ եւ կհասկանամ, որ իմ երազանքներից մեկն իրականացվել է։ Կորիզը իմ կյանքում շատ բան է փոխել։ Շնորհիվ Կորիզի ես ամրապնդում եւ ստուգում եմ իմ գիտելիքները։ Ես Նանե Տիտանյանն եմ։ Ես Նարե Տիտանյանն եմ։ Սիրելի աշակերտներ, դուք էլ մասնակցեք Կորիզի մրցույթներին։